տեղյակ եք, որ գույքը հարկը բարձրանալու է։ Որոշակի օրեն այո, տեղյակ եմ, բայց այսպես մասնագիտական, փորձագիտական մակարդակով տեղյակ չեմ ու երևի թե օրենքի մեջ որոշակի նրբերանգներ կան, որ պարտք եմ համարում երևի ավելի լավ տեղեկանալ, որովհետև ինքս կենտրոնը բնակ եմ, Երևան քաղաքի կենտրոնի, կենտրոն համայնքի բնակիչ եմ։ Դրա համար բնականաբար ունեմ իմ բնական մարդկային շահագրգռվածությունը, որ այդ օրենքը չվնասի հատկապես վատ ապահոված մարդկանց շահերին, որոնք իհարկե կենտրոնում ասենք գույք ունեն, բայց չունեն մեծ եկամուտներ, մեծ հնարավորություններ, այդ կենտրոնի գույքն էլ կոպիտ ասած օրինակի համար եմ ասում, վերջի անգամ երևի վերանորոգել են ասենք 1970 թվականին, դրանից հետո ապրել են շատ համեստ կյանքով և հիմա ունեն շատ համեստ եկամուտներ, եթե գույքը հարկը ասենք շեշտակի օրեն բարձրանա այդ մարդկանց համար, այդ մարդիկ ինչպես են հոգալու իրենց ասերը, չէ՞, որ դա արդեն կնշանակի, որ հարված նրանց սոցիալական զամբյուղին, բացասական հարված, դրա համար մանավանդ ասենք ունենալով որոշակի լավատեսություն, խանդավառվածություն, հավատ, այսպես ասած, փոփոխությունների այս ալիքի հանդեպ, ես հույս ունեմ, որ իշխող քաղաքական թիմը չի գնա այնպիսի քայլերի, որոնք ուղղակի վնաս կհասցնեն պարզ քաղաքացու շահերին։ Այո, ես օրինակ կողմնակից եմ, որ գույքը հարկի բարձրացումը առավելապես վերաբերի հիմնականում ասենք այն մարդկանց, որոնք ասենք շատ մեծ կարողություններ ունեն, մի շարք բիզնեսներ ունեն, կենտրոնում մի շարք բնակարաններ ունեն և կոպիտ ասած նյութականի խնդիր չունեն, նրանց հանդեպ հարկումը թող ավելի մեծանա և այդ հարկված գումարները թող նպատակաուղվեն սոցիալական կարիքների բավարարմանը, ինչպես ասում են, չէ, համայնքային ճանապարհների կառուցապատմանը, բարեկարգմանը և այլ բարի գործերի։ Գիտեք, որ բարձրանալու է գույքը հարկը։ Գիտեմ, գույքը հարկը դի իշխանության ինչ-որ քաղաքականություն է, երկրի բայելավում այդ գումարները բյուջեի է գնում, առաջվապես անհատների գրպանը չի գնալու, այդ փողով էլի մեր բարեկեցության հարցերն է լուծվելու։ Ես կողմ եմ։ Դա այդքան էլ բարդ չի, ենթադրենք, եթե մարդ ունի 70,000 դոլարանոց բնակարան, ինքը մուծելու է 20-25,000 դրամ, այդ նույն գումարը ասենք 3,000 դոլարանոց մեքենան վճարում են, եթե ասենք այն մարդիկ պետք մտածե, որ ունեն մի միլիոնից 5 միլիոն դոլարանոց տներ, իրանք արդեն… Դե հա, բան չասեց, դե բնիկը, էտի բնիկի հարցը շատ է քննարկվել, ոչ մեկ էլ դες բնիկ չի, որ օրանակ, դե կան, հա, ուժողները լինելու են, ասենք, փոքր կենտրոնում, որ ժառանգություն է մնացել, շատ քիչ մասը, բայց դե տենց օրենք չկա, տենց որ հանեն, որ բոլորին դա ասենք ձերտա, ոնց է լինի, ուժողներ լինում են ամեն դեպքում։ Իրենց ասելով, ինչ որ այդ արժեքի 0.5%-ն են վերցնելու, եթե հաշվարկես անում, հաստորեն ստացվում է քիչ ավելի, քան թե հիմա ես։ Դա այդ պատճառով ես օրինակ կողմնակից եմ, ասում է իրան, ասում են, եթե չես կարող մու վճարել, ասենք գույքը հարգդ, վաճառիչ տունդ, գնա ուրիշ տեղ, այդ պետությունը այդ ձևով է բանանում, բայց այստեղ ասում են, չէ, թոշակառու է, թող չմուծի, հա, թոշակառու է, թող չես կարող մուծել, ուրեմն դու չմուծի, ուրեմն այդտեղ մի ապրի, գնա ուրիշ տեղ ապրի։ Տեղյակ եք, որ բարձրանալու է։ Ըստ ձեզ արտակարգ դրության պայմաններում նման հապճեպ որոշումը ճիշտ է։ Հապճեպ չի, նորմալ է, ինչ է, նորմալ է, ինչ է։ Իսկ ըստ ձեզ մեր հասարակությունը վիճակի ավելի բարձր հարկեր վճարելու։ Բարձր ցածր չէ, մարդ ունի գույքը, տենց ամբողջ աշխարհում նույնն է, ինչ տարբերություն։ Դուք ամեն ինչ նմանում եք, ասում եք Եվրոպայի նմանվենք, ամեն դեմ էլ Եվրոպայի նմանվում ենք, ինչ է եղել։ Խնդիրը ինչու՞ն է կանի։ Ժամանակը չի, եթե ասենք ժողովրդի իրավիճակը ավելի շատ կլավանա, ժողովրդը ավելի շատ ինչ-ինչ կապակցեն, առաջ կգնան ֆինանսական իրավիճակը, ժողովրդը ավելի կլավանա, նորից ժամանակ կարելի է այդ ուղղության վրա արդեն մոտենալ, որտեղ հիմա այս պահին